Հարգելի քաղաքացիներ, որոշեցի կարճ լայվ մտնել այսօրվա միջադեպի հետ կապված։ Այդ պահին, երբ արդեն լայվ պետքա մտնել, մեկ էլ տեսնեմ հեսա, բանի, ուրեմն հենց այս պահին սրանց ամբողջ շարասյունը պետական ավտոներով, բանով, պետական միջոցների չարաշահման, բացի այդ իրանց այդ անճոռնի ձեռքի շարժումով ավտոբուսը կայարանի մոտ են գտնվում, հակառակ ուրեմն մայթին, սաղ կանգնած են, չգիտեմ ստեղ որտեղ ա պտտվում։ Ուրեմն հարգելի քաղաքացիներ, զգուշ եղեք, շառ են սրանք, այդ շառից, փորձանքից հեռու, սրանք այդ բորոտի պես կարող եք վերաբերվել, աշխատեք սրանց ոնց որ բորոտներ, էլի, այսինքն շառ են։ Այս պահին գտնվում են կայարանի մոտակայքում։ Ովքեր որ կայարանի մոտակայքում են, ուշադիր թող լինեն։ Շառ ա պտտվում քաղաքում։ Մարդկանց բռնել տվող Ալենը, այն մյուսը, երրորդը, չորրորդը իրենց գերագույն դավաճանի գլխավորությամբ։ Հենց այս պահի դրությամբ էստեղ են, բայց իհարկե դրա համար չէի ուզում լայվ մտնել, ուզում էի խոսել այսօրվա միջադեպի մասին։ Ու ինչպես հաճախ պատահում է, այս անգամ եւս հաջողվեց հարամ անել այս տոնական օրը բարձր տրամադրությամբ այսօր բոլորս, շատ շատերս, ես էլ երեխային, տղաներիցս փոքրին վերցրել էի, գնացել էինք Մայրաթոռ, Վեհափառ հայրապետի տնօրինությամբ, Գարեգին երկրորդ վեհափառի տնօրինությամբ արդեն քանի տարի է Ծաղկազարդը հռչակվել է որպես մանուկների օրհնության օր։ Վեհափառ հայրապետը անձամբ էր օրհնում բոլոր մանուկներին, ովքեր որ անդաստանի կարգին եկել էին մասնակցելու, փայտե փոքր խաչեր էր բոլորին նվիրում։ Շատ բարձր տրամադրությամբ ճանապարհին ենք եւ իմացա այս միջադեպի մասին։ Հիմա ուզում եմ կարճ խոսեմ նրա մասին, թե ինչ են իրավական առումով փորձում անել։ Ի դեպ իմ լավ գործընկերները, ես կոնկրետ Վարդուհու հետ եմ Էլբակյան կապի մեջ եղել, Լուսինե Մարտիրոսյանն ա գրել, այսինքն փաստաբանները ոստիկանության բաժնում են, մասնավորապես քաղաքային վարչությունում, որտեղ տղաներին տարել են, մենք էլ մեր պատրաստակամությունը հրապարակաւ էլ ենք ասել, մասնավոր կարգով էլ ենք ասել, անհրաժեշտության դեպքում կարող ենք բան անել, ներգրավել, դա արդեն քաղաքացիները իրենք են որոշում, բայց այդտեղ հանրային մաս կա էլի, ես ուզում եմ անպայման դրա մասին խոսել։ Այն մասով, որ նոր հոդված են հայտնաբերել, 452 հոդվածը, որը հայտարարեցին այդ հոդվածի մասին, դա ուրեմն պաշտոնատար անձին ա վերաբերում, պաշտոնատար անձանց ա պաշտպանում, կառավարման կարգի դեմ ուղղված հանցագործություններից առաջինն ա եւ իրանից ներկայացնում է օրինական գործունեությանը միջամտելու նպատակով բռնությունը։ Այս հոդվածն են փորձում կարել տղաների վրա։ Մինչև 5 տարիանոց հոդված ասա։ Քաղաքական գործունեության կամ ծառայողական կամ քաղաքական գործունեությանը միջամտություն։ Հիմա այս է հարցը։ Մի հատ եկեք մտածենք, հասկանանք սրանով իրանք ինչ են ասում։ Այսինքն, այն տղաները եւ շատ-շատ ուրիշներ, որոնք այցելել են եկեղեցի տոնական օրով, տոնական օրով, պատարագի են մասնակցում, սկսել է պատարագը, եւ գալիս է ինչ-որ մի խումբ, մի ինչ-որ խումբ, ուշադրություն դարձրեք, քաղաքական գործունեություն իրականացնելու բովանդակությամբ, այսինքն քաղաքական գործունեություն, ոչ թե կապ չունի ծեսի հետ։ Այս հոդվածը այս տղաների վրա կարելը հենց դրա մասին է խոսում։ Իրանք սա չեն դիտում, ոստիկանությունը առնվազն եւ բնականաբար նաեւ նրանց հրահանգ տվողները, սա չեն դիտում որպես ծիսական գործունեություն, այսինքն չի մտել որպես քրիստոնյա, մասնակցելու պատարագին նման նպատակ չի ունեցել։ Ի դեպ գալ այլ նպատակով պատարագի ժամանակ եկեղեցի, դա սրբապղծություն է։ Դա սրբապղծություն է։ Այո, կարող է լինել, որ պատարագի ժամանակ դու մտնես, ասենք, չգիտեմ, մոմ վառելու համար, մի հատ մոմ վառես, դուրս գաս, բայց ոչ քաղաքական գործունեության համար։ Ոչ քաղաքական գործունեության համար։ Այսինքն, եթե այդ պահին այդ մարդը այդտեղ քաղաքական գործունեություն էր իրականացնում, որովհետև հոդվածը դա են դրել, ուշադրություն եմ դարձնում, քաղաքական գործունեությանը միջամտելը։ Այս հոդվածն է։ Այն գերը թե ինչ գործ ուներ քաղաքական գործունեություն իրականացնելու։ Ուրեմն ինքը ըստ էության ծեսին միջամտել է, որտեւ այդքան մարդ տեղ առանձին էլ լիքը մարդ կլինի եկեղեցիներում մեր, դու այդքան լիքը մարդկանցով, այդ ալեն, մալեն, ֆլան, ֆստանով, քանի մտնում ես Միջամտում ես, ես չգիտեմ այդ միջադեպը ոնց ա եղել, ինչ ա եղել այդ տղան այդ պահին, ինչ ա մտածել, մտածել ա հրոսակներ են եկել, եկեղեցին ուզում են գրավեն, չես կարա իմանաս։ Չես կարա իմանաս։ Բայց այն, որ այդ հոդվածը 452, որի մասին հայտարարել են, ասում է, օրինական քաղաքական գործունեությանը միջամտելը պաշտոնատար անձի։ Դուք պաշտոնատար անձ էր հանդես գալի, որպես պաշտոնատար անձ էր այդտեղ նա հանդես գալի, քաղաքական գործունեություն էր իրականացնում, էս ինչ բան է։ Այսինքն սա լրիվ այն վիճակն է, որ ինչ հոդված ուզես կդնենք, էլի, տենց բանը, պետք կլինի հոդված կդնենք։ Քաղաքական գործունեությունը ինչ կապ ունի սրա հետ։ Քաղաքական գործունեություն, նորից եմ ասում, ժողովուրդ, մի հատ էլ մտածեք, թե ինչ են անում։ Այսինքն ոստիկանությունը գտնում է, որ եկեղեցում կարող է իրականացվել քաղաքական գործունեություն պատարագի ժամանակ։ Սա մեր բոլորիս, հայ առաքելական եկեղեցու բոլոր դավանորդների նկատմամբ վիրավորանք է, այդ անգամ էս մեղադրանքի ձևակերպումը ինքնին։ Վիրավորանք է։ Ես չգիտեմ, այդ Հայկ Հարությունյանը նախկին դատախազ, որ քաղաքական գործերով մասնակցում էր, իմ աստեղ եկել էր անձամբ, բաներ, ձերբակալություններ իրականացնում, տես բան ով էր տեսել։ Ով էր տեսել, որ վարչության բանի պետը, այդ քրեականի պետը, պետն է, տեղակալն է, էական չի, պետերից։ Կա անձամբ ձերբակալություն անի, այդ տենց բան էր, հա, տենց ուզում էր ցույց տար, որ տեսեք, տեսեք, ես սենց։ Այդպես բան ով է տեսել։ Այսինքն այդ մարդիկ այս պահին մեր ունեցած տեղեկություններով կարանք ասենք, որ ոստիկանությունը այս գործով բացառապես քաղաքական հրահանգ կատարող է, բացառապես։ Այլ բան չենք տեսել։ Նոր հոդված են բստրել։ Քաղաքական գործունեություն, արա, այս մարդիկ ապօրինի են ձերբակալված, շատ երկար ժամանակ, ի դեպ, նաև գրել էր Լուսինեն դրա մասին, չէին թողնում ներս, դա էլ էր ապօրինություն, հետո այդ մասով ոնց որ հետո թողեցին արդեն։ Ես ուզում եմ, որ մեր ակտիվ քաղաքացիները ուշադիր լինեն այս հարցով։ Մեր ակտիվությունից է նաև կախված, թե ինչքանով այս ռեպրեսիվ մեքենան կարողանա տղաների վրա, տղաներին, այսպես ասած, ճնշել։ Մարդիկ գնացել են, պատարագի են մասնակցել։ Մեկ էլ տեսնում են հորդաների պես, հորդաներ, Լենք Թեմուրի հորդաների պես ինչ որ մարդիկ են գալի։ Բայն դու կարող ես չկարողանաս կողմնորոշվես, բան անես, այդ չես կարող իմանաս ինչ ա այդտեղ տեղի ունեցել, բայց փաստը այն է, փաստը այն է, որ այս մարդիկ գնացել են առանց ոչ մեկին, իրենց կրոնական, որում ոնց լսել եմ, ամեն կիրակի գնում են, այսինքն մարդիկ ակտիվ, ուրեմն եկեղեցականացված երեխեք են։ 18 տարեկան կան, կա, թե չկան, չգիտեմ։ Գնացել են իրենց հոգևոր պետքերի հետևից։ Ու մեկ էլ ինչ որ մարդիկ են գալի։ Քաղաքական գործունեություն իրականացնելու։ Էս ինչ բան էր։ Նորից եմ ասում, խնդրում եմ ուշադիր հետևենք։ Այս գործին ուշադիր հետևենք։ Սա շատ-շատ կարևոր է բոլորիս համար, որովհետև այն վերաբերմունքը իրավաբանության, որ այստեղ մենք տեսնում ենք, դա նշանակում է, թե ինչ է հետագայում մեզ մեր հետ լինելու։ Սա էս է թուրքական իշխանությունների հետագա, եթե Աստված չանի իհարկե, տեսնում ենք, թե ասենք ինչ են անելու այն մարդիկ, ովքեր որ մի փոքր էս կողմ, ինչ է, հա, ինչ որ հարվածեց, նայում եմ, չհարվածեցին, ինչ որ ձեռքի շարժում էր, կանոնավոր շարժում էր, անկանոն շարժում, ես լավ չեմ կարող ասել, դե գնահատական չեմ տալի, ես ոչ պաշտպանն եմ, ոչ բան եմ, այս պահին ոչ ներգրաված եմ, ոչ ինձ դիմել են պաշտոնապես, որպեսզի ներգրավեմ, ես որպես իրավապաշտպան եմ այստեղ հանդես գալիս։ Նորից ասեմ, չգիտեմ, հետո այդ մարդու հետ կարող է խոսեմ, ինչ որ մի բան ասի, ավել, բայց ես որպես հանրության ներկայացուցիչ տեսնելով այս ամեն ինչը, ես մի բան եմ տեսնում, ստեղ հանցավոր որևէ բան չկա։ Որևէ հանցավոր բան չկա։ Ու հիմա բստրել են հոդված։ Օրինական քաղաքական գործունեության, հա, շշմելու բան է։ Հետևենք, տեսնենք ինչպես են զարգանում իրադարձությունները առայժմ։